Իդեալ համակարգը տեղաբաշխում է 1 միլիարդ դրամի գովազդային ֆոնդ նորակառույց բնակարանների բոլոր շահառուների միջև։ Յուրաքանչյուր ընտանիք կարող է ստանալ 500 հազար դրամի սերտիֆիկատ, որը կդառնա ձեր առաջին քայլը բնակարանը երազանքի տուն դարձնելու ճանապարհին։ Արդեն տեսա, որ առավոտյան սուրճի տեսանյութը ահագին նայել եք եւ այնտեղ սենց մի հատ բան էր, թխվածք էր շրջանառվում, շատ գեղեցիկ, եւ պարզեցինք, որ դա մեր Միլադա Հովհաննիսյանի նախաձեռնությունն է ու սենց թխվածք է, որը հետաքրքիր է, որ քաղաքական միտքը սկսում է ստեղծագործել։ Գիտեք, որ սա մեր նախընտրական ստուգեք չկա, եթե եկավ կապերը, հա։ Եվ ասում եմ, հետաքրքիր է, երբ որ քաղաքական միտքը սկսում է աշխատել, եւ սա մեր նախընտրական սիմվոլներից մեկն է, եւ մեր մտքով չէր անցել, ամեն ինչ անցել էր, որ կարա բան լինի, կրծքանշան լինի, շորի նշան լինի, շոր լինի, զարդ լինի, նկար լինի, բայց որ կարա թխվածք լինի, մտներով էս չէր անցել։ Ճիշտ եմ հասկանում, որ դուք եք հեղինակը գաղափարի, տիկին Հովհաննիսյան։ Պարոն վարչապետ, քանի որ այս շաբաթ գալու ենք Սյունիքի մարզ ու ճանապարհը երկար էր լինելու, մտածում էի երկար ժամանակ, թե ինչ կարելի է իմ հետ վերցնել, որպեսզի ճանապարհին նաև հյուրասիրեմ մեր գործընկերներին ու մտածում էի, որ ես պետքա պատրաստեմ, բայց հետո քանի որ ես մի փոքր պատրաստելուց հեռու եմ, հասկացա, որ ավելի կարելի է գաղափարական միտք բերել, որ բոլորին դուր կգա ու ընտրությունս կանգնեց այն մտքին, որ պետք է օգտագործեմ համ քաղաքական գաղափարը, համ համեղ լինելը ու հասկացա, որ այս խաղաղության ավտոբուսում ամենաշատը կգնահատվի ու բոլորին դուր կգա մեր սիմվոլը, սրտիկը, որը ձեռքերով անում ենք, որոշեցի, որ բոլորին տամ, մեր գործընկերներին, այսպես է ծնվել գաղափարը, պարոն վարչապետ։ Նաև կարծում եմ, որ շատ լավ միտք է հետագայում այս թխուկները օգտագործելու, արդեն մեր հայրենակիցներին կարող ենք տալ, ինքը համ Սիրել, այո։ համեղ է, համ սիմվոլիկ է։ Իմիջիայլոց այս ընթացքում հարցրինք տիկին Ջուլհակյանի հետ խորհրդակցել։ Համեցեք, հարգելի գործընկերներ, խնդրում եմ հյուրասիրվեք։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, խնդրեմ։ Այս ընթացքում նաև խորհրդակցեցինք տիկին Ջուլհակյանի հետ, որ հիմա էլ նախընտրական շրջանում է, սենց բան հյուրասիրելը չի հակասի օրենքին։ Իմիջիայլոց ուզում եմ հետաքրքիր սիմվոլիկայի հետ կապված հետաքրքիր բան կա, որ խաղաղությունը եւ հացը եւ այդ շատ կարևոր սիմվոլներ են, որովհետեւ իրանք կյանքի երկու բանն են, երկու շատ կարևոր սիմվոլներն են։ Ընդհանրապես մեր իրականության մեջ այսպիսի մի երևույթ է նկատվել միշտ, որ իրականում այսպես ասած հացին մի կողմից հարցը սրբացվել է, եւ դա հասկանալի է սրբացվել է, բայց ժամանակի հետ էլիտաները սկսել են հացը եւ հացի հետ կապվածությունը օգտագործելով բանի հղում անելով նոր կտականի եւ Աստվածաշնչի ոչ միայն հացի վարտահայտությանը, փորձ է արվել ժողովրդին տանել հացը ժխտելու ճանապարհով, բայց իրականում էլիտաները լավ էլ հացի մեջ, ամեն ինչի մեջ եւ այլն, բայց ուզում եմ հիշեցնել, որ նաեւ հենց նույն աստվածաշնչության տրամաբանության մեջ Հիսուս Քրիստոսը եւ իմիջիայլոց Հիսուս Քրիստոսը խորհրդավոր ընթրիքի ժամանակ հացը կիսում էր, ասում էր. «Այս է իմ մարմինը, առեք կերեք, այս է իմ մարմինը եւ առեք խմեք, այս է իմ արիւնը»։ Եւ ընդհանրապես ամբողջ բանը, պատարագի տեսությունը, պատարագի ամբողջ արարողությունը ինքը հացի արարողությունն է, որովհետեւ հացը որպես Հիսուսի մարմին բաշխվում է հավատացյալների մեջ եւ նաեւ էս է պատճառը, որ մենք իրական Հայաստանի գաղափարախոսության մեջ այսպիսի որտեղ հաց, այնտեղ կաց արտահայտությունը նաեւ քաղաքական ձևակերպում ենք տվել իրական Հայաստանի գաղափարախոսության տրամաբանության մեջ եւ ասելով որտեղ այստեղ հայրենիք, այստեղ հաց, այստեղ պետություն, այստեղ կաց, եւ շատ սիմվոլիկ կլինի, մենք շտաբի հետ արդեն խորհրդակցել ենք եւ շատ սիմվոլիկ կլինի, որ մենք նաեւ որպես հացի սիմվոլ եւ սիրո սիմվոլ, որովհետեւ հացը նաեւ սիրո սիմվոլ է, մենք մեր արշավների ընթացքում կհյուրասիրենք մեր սիրելի քաղաքացիներին։ Իհարկե ոչ այսօր, որովհետև այսօր Տիկին Հովհաննիսյանը տենց ուղղակի սիմվոլիկ բերել է, բայց գաղափարը շատ դուր եկավ մեզ։ Հաջորդ արշավներից արդեն ավելի մեծ քանակով կունենանք եւ մեր սիրելի հայրենակիցներին հիմա սա կդառնա երկու մեր շատ կարևոր սիմվոլը, շատ լավ, մեկը իրական Հայաստանի քարտեզը սրտի մոտ եւ մեկը իրական Հայաստանի հասկանում եք, ապրելու այդ սիմվոլիկան, որովհետեւ այո, մենք շատ կարևոր է արձանագրել, որ մենք գոյատևման օրակարգը այլևս հաղթահարված ենք համարում եւ մենք այլևս ապրելու օրակարգի մեջ ենք, ապրելու օրակարգի մեջ ենք։ Այո, բազում զոհերի եւ զոհողությունների գնով մենք հասել ենք ապրելու օրակարգին, որտեղ ապրելը, սնունդը վայելելը, կյանքը վայելելը, երաժշտություն լսելը, պարելը, ուրախանալը, կյանքի բերկրանքը ապրելը առանցքային նշանակություն ունի, որովհետև ի վերջո մեր նպատակն է, որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացին կյանքը վայելի։ Իհարկե դրա համար պետք է աշխատանք, լավ աշխատանք, լավ վճարվող աշխատանք, դրա համար պետք է կրթություն, լավ կրթություն, դրա համար է, որ մենք 500 մանկապարտեզ, 300 դպրոց, բայց հիմա ես այդ մասին չեմ ուզում խոսել, շատ ենք խոսել եւ դեռ էլի կխոսենք։ Այսօրվա իմաստն էր, որ արձանագրել, որ ունենք հերթական ստեղծագործական լավ գաղափարը, որը կդառնա իմ կարծիքով շատ ուժեղ քաղաքական սիմվոլ եւ շնորհակալ եմ դրա համար։ Ես համոզված եմ, որ էլի տենց ստեղծագործական միտքը կաշխատի եւ նորանոր լավ առաջարկություններ, սիմվոլներ, խորհուրդներ եւ իմաստներ կստանանք։ Այսքանը։ Ունեք ավելացնելու բան։ Վարչապետ, կարծում եմ, որ մեր հայրենակիցներին է շատ դուր կգա այս գաղափարը, քանի որ արդեն մի քանի մարզում եղել ենք ու բոլորի կողմից շատ դրական ու երբեմն անգամ որ ձեռքով բարևելու փոխարեն սրտիկ են ցույց տալիս։ Այո, իմիջիայլոց ճանապարհին տեսնում ենք մարդիկ։ Կարծում եմ, որ բոլորին շատ դուր մեքենաներից եւ այլն փողոցներում։ Այսքան եմ հավելյալ ուզում եմ ասել, որ այս թխուկները կարելի է մոտ 6 ամիս պահպանել։ Հա։